Ողջույն բոլորին, կներեք տանը չեմ, մի փոքր էլի ձենս արձագանքում է, ինձ թվում է ավելի շատ։ Օրվա կարևոր իրադարձությունն է հունվարի 2-ի համար։ Այն ինչ որ կահվածել եմ, հետս վերցրել եմ, շատ բան չունեմ ինձ հետ։ Օրը ուրբաթ է, ուրբաթ է, և տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու։ Մի փոքր տեսարանը այդքան էլ լավը չէ։ Գնանք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին հունվարի 2-ին։ Հարգելի խոյեր, այդ օրը հնարավոր է նաև ձեզ սիրո առաջարկություն անեն կամ դուք անեք, հնարավոր է նաև գտնվեք ձեր սիրելի մարդկանց ներկայությամբ իրենց շրջապատում, նաև ինչ-որ մի բան տեղի կունենա, որից որ դուք ձեզ սիրված կզգաք, այստեղ ձեր ցանկություններն են իրականանալու, միգուցե դրանից է։ Նաև այստեղ ինչ-որ մի բան կարող եք օրվա ընթացքում ձեր ձեռքից բաց թողնել, կամ նաև ինչ-որ այնպիսի հաճելի գործեր չեն, որոնք որ ձեզ ցավ են տալիս։ Հանդիպում կամ շփում կունենաք ձեզ համար մտերիմ անձնավորության հետ, գործնական հանդիպում ունեք, գործնական խոսակցություն, ինչ-որ մի բան է այստեղ գործնականորեն է, կարող է ձեր ցանկությունն է կատարվում, աշխատանքի հետ է կապված։ Կարող է գնում եք հարցազրույցի կամ մեկ այլ տեղ։ Եվ ճանապարհ եք գնալու կամ ինչ-որ մարդիկ ձեզ մոտ կգան։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին հունվարի 2-ին։
Հարգելի ցուլեր, այդ օրը կամ շուտ եք արտանալու, կամ ավելի ուշ կարտանաք քնից։ Նաև հանդիպում ունեք ոչ մեկ հետ, նավրի աշխատանքի հետ է կապված կամ հարցազրույցի հետ է կապված, նաև պետական աշխատողի հետ կարող եք հանդիպել այդ օրը, կամ աշխատանքային ընկերների կամ ինչ-որ մենեջերի եւ այլն ինչ-որ դրսում կարող եք հանդիպել։ Այդ օրը ոչ է գաղտնիք կբացահայտվի, հնարավոր է տխրում եք այդ գաղտնիքից, որտեղ այդտեղ տխրություն կա եւ վեճ, հնարավոր է գաղտնիքի հետ է կապված։ Սպասում եք ինչ-որ մեկին, միգուցե ուշանում եք, ահա դրա համար եք վիճում, տխրում, վիճում եւ հաջողություն ունեք այդ օրը ձեր գործերում, ձեր աշխատանքում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք եկորյակների։ Ինչ է սպասվում եկորյակներին հունվարի 2-ին։ Հարգելի եկորյակներ, այդ օրը ոչ է հարցում հաղթանակած եք դուրս գալու, ինչ-որ մի բան ձեր օգտին կավարտվի։ Նաև գործնական հանդիպում ունեք կամ գործնական խոսակցություն ոչ է մարդկանց հետ կամ ինչ-որ մեկի հետ։ Նաև կարող է հարցազրույց է կամ մեկ այլ հարցեր են։ Եվ յուրաքանչյուր քայլանալուց առաջ այդ օրը երկար մտածեք։ Միգուցե նաև տվյալ անձնավորության հետ երկար մնալու եք նույն տեղում։ Նաև հանկարծակի լուր այդ օրը կլսեք եւ ուշադրություն դարձրեք նաև ձեր առողջությանը։ Գուցե նաև այցելում եք նման կենտրոն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին հունվարի 2-ին։
Հարգելի խեցգետիններ, այդ օրը հանկարծակի լուր կլսեք, դա կարող է կապված լինել այն բանի հետ, որ ինչ-որ գործեր մնացել են, չի ավարտվել դեռ, հա, դուք մտածում եք, որ դա ավարտվել է, բայց ոչ, դեռ կա դա։ Նաև ճանապարհ եք գնալու կամ ինչ-որ մարդիկ ձեզ մոտ կգան և հանդիպում կամ շփում կունենաք ձեզ համար շատ մտերիմ անձնավորության հետ։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնային կառույցների։ Ինչ է սպասվում առուսներին հունվարի 2-ին։ Հարգելի առուսներ, այդ օրը ձեր ցանկությունները կիրականանան, նաև նվեր կարող եք գնել ինչ-որ մեկին կամ դուք կարող եք նվեր ստանալ, հանդիպում կամ շփում կունենաք ձեզ համար շատ մտերիմ անձնավորության հետ, միգուցե իրեն եք նվեր տալիս, միգուցե նվերը նաև կարող է լինել քաղցրավենիքի տեսքով, պարտադիր չի հենց իրական նվեր լինի դա։ Նաև այդ օրը ինչ-որ հարցում հաղթանակած եք դուրս գալու, ինչ-որ մի բան ձեր օգտին է լինելու, միգուցե այստեղ ինչ-որ բաներ ձեզ տխրեցնում, դա կարողանում եք հաղթահարել կամ բանի տեղ չդնել կամ ոնց որ հետո անդրադառնալ դրան, հիմա ոնց որ ուրիշ բաներով զբաղվել։ Եվ այդ օրը ուշադիր եղեք, որպեսզի ինչ-որ բաներ ձեր ձեռքից բաց չթողնեք։ Կարող եք գնալ, կարող է հնարավորությունը բաց թողնեք, ինչ-որ մի բան պետք է անեիք, չանեք, հետո արդեն չկարողանաք անել այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կույսերի։ Ինչ է սպասվում կույսերին հունվարի 2-ին։ Հարգելի կույսեր, այդ օրը որոշ գործեր կվերջացնեք, միգուցե նաև ձեր ընկերն է ձեզ օգնում այդ հարցին լուծում տալու համար։ Նաև այստեղ
Կարող եք նաև վերջնական որոշում կայացնել, ձեր ընկերոջ հետ դա կարող է կապված լինել կամ մեկ այլ հարց է սա։ Եվ այդ օրը ուշադրություն դարձրեք, որ ինչ-որ գործեր ձեր ձեռքից բաց չթողնեք, որտեղ հնարավոր է զբաղվեք մեկ այլ բանով և մեկ այլ բան կորցնեք։ Եվ ոչ է գաղտնիք կբացահայտվի, սպասում եք ինչ-որ մեկին, ինչ-որ բանի, գուցե ձեր ընկերոջն եք սպասում, ճանապարհ եք գնալու կամ այնտեղ եք սպասելու կամ գալու են ձեզ մոտ, նաև որ վերջ կամ շուտ եք քնելու կամ ուշ, նաև սա ինտիմ հարաբերություններ է ոմանց համար, եւ իհարկե այստեղ ուշադիր եղեք, որպեսզի երեկոյան չվիճեք ինչ-որ մարդկանց հետ, կամ տուն եք մաքրում, որպեսզի հյուրեր ընդունեք, եթե այստեղ ինչ-որ մարդիկ են գալու։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կշարքների։ Ինչ է սպասվում կշարքներին հունվարի 2-ին։ Հարգելի կշարքներ, այդ օրը երջանիկ եք լինելու, ձեզ ինչ-որ մի բան է երջանկացնելու, բայց այստեղ ունեք նայեք հավաքածում, սա վեճ է, ուրախություն, նախանձ և ժամադրություն նաև սիրելի մարդիկ։ Գուցե ինչ-որ մի բան է ձեզ երջանկացնում, ձեր սիրելիի հետ է կապված, ձեր երկրորդ կեսի հետ է կապված, ձեր ընտանիքի անդամների հետ է կապված, ուրախ եք, տրամադրությունը բարձրանում է, բայց ինչ-որ մարդիկ միգուցե նաև նախանձությունից փորձում են վիճել ձեզ հետ։ Միգուցե տուն եք մաքրում, գալիս են ինչ-որ մարդիկ, երջանկանում եք կամ ոչ մի բան է, բայց դրանց մեջ ոնց որ նախանձ մարդիկ էլ կան։ Հյուրեր ունեք, կամ դուք կգնաք հյուր։ Նաև որոշ գործեր կանեք կավարտեք այդ օրը, կվերջացնեք, այդ հարցին լուծում կտաք, հանդիպում կամ շփում կունենաք ձեր ընկերոջ հետ, ուշադրություն դարձրեք նաև այդ օրը ձեր առողջությանը, նաև սուտ կա։ Ինչ-որ մեկը ինչ-որ հարցում սուտ է խոսելու, կամ ասելու այ ժամին կգամ չի գալու, կամ նմանատիպ որոցե հարցեր են ինչ-որ մեկ, ինչ-որ մի բան նաև չի արել։ Կամ կարող է այստեղ օրինակ բժշկի հետ է կապված, կոսմետոլոգի հետ է կապված։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին հունվարի 2-ին։
Հարգելի կարիչներ, այդ օրը գումար կստանաք կամ կարող են զանգահարել, ասել արի գումարը տար կամ մի խոսքով զանգի միջոցով է լինելու այդ գումար վերցնելը։ Կամ գումարը կվերցնեք, կզանգարեք, կասեք գումարը կա եւ այլն։ Նման է ինչ որ խոսակցություններ են։ Այդ օրը նաև հանդիպում կամ շփում կունենաք որևիցե ձեր ընկերոջ հետ, ճանապարհ եք գնալու, այստեղ հստակ կամ պայմանավորվածություն է ձեր հարազատ մարդկանց հետ կամ պայմանավորվածություն է այստեղ ձեր երկրորդ կեսի հետ ժամադրությունը։ Լավ նորություն կլսեք այդ օրը, բայց ինչ որ մի բան ձեզ ցավ է տալիս, այստեղ պես չեք տխրում, ինչ որ մի բան կարող եք լսել կողքից, ձեզ ցավ է տալիս, պես չեք տխրում, հանկարծակի լուր եք լսելու եւ սեղանի շուրջ եք նստելու։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին հունվարի 2-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օրը ճանապարհ եք գնալու կամ ինչ-որ մարդիկ ձեզ մոտ կգան, ինչ-որ բան է ձեզ երջանկացնելու, միգուցե այդ մարդկանց հանդիպելն է ձեզ երջանկացնում, նաև ոչ թե գաղտնիք կբացահայտվի կամ կիմանաք այնպեսի մի բան, որը չգիտեիք, որ դա ինչ-որ գործեր գիտեիք, ոնց որ ավարտին եք հասցրել, բայց դա ավարտին հասցված չէ այդ գործերը։ Նաև երեխաների հետ կապված որևէ իրադարձություններ են, կարող է ծնունդ է, առիթ է, կամ ինչ-որ գործեր պետք է անեք իրենց հետ, կամ ավարտվում է արձակուրդը, զբաղվում եք էլի իրենցով, չնայած 2-ին դեռ չէ, բայց ամսի 5-ից հնարավոր է։ Նաև այստեղ սպասում եք կամ ոչ թե բժշկի, սպասում եք ոչ թե կոսմետոլոգի մոտ, կամ մի քիչ շուտ եք գնացեք, ոչ թե բժշկի մոտ եք սպասում, կամ սպասում եք բժիշկը գա ձեզ մոտ, ձեր տուն օրինակ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք այդ եղջյուրներին։ Մեկ րոպե։ Տեղս բացարձակ հարմար չի եւ չգիտեմ ինչ անել։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին հունվարի 2-ին։
Հարգելի աջակցություններ, այդ օրը ոմանք կարող են սկսել իրենց աշխատանքը, ոմանք շատ աշխատանք ունենան այդ օրը, նաև հարցազրույցի գնաք, զբաղվեք ձեր գործերով, նաև դա կարող է լինել հանդիպում պետական աշխատողի հետ, բայց իրադարձություններ ունեք, որոնք որ ձեզ հետ կատարվում են մեկ այս ամեն ամիս, նաև ինչ-որ ցիկլ է, մեկ ամսվա ցիկլային աշխատանք է կամ ամեն ամսվա ինչ-որ պահեր են կամ նաև ավարտ է, որից է մի բանի, որը սկսել էիք նախորդ ամիս։ Նաև ինչ-որ բան կարող եք ձեր ձեռքից բաց թողնել այդ օրը, ուշադիր եղեք և ճանապարհ եք գնալու կամ ինչ-որ մարդիկ ձեզ մոտ կգան։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկներին։ Ինչ է սպասվում ձկներին հունվարի 2-ին։ Հարգելի ջրհոսներ, այդ օրը նվեր կարող եք ստանալ, նաև դուք ինչ-որ մեկին ինչ-որ մի բան նվիրեք, դա կարող է լինել նաև քաղցրավենիք, պարտադիր չի հենց իրական նվեր լինի։ Նաև այդ օրը ինչ-որ հարցում կարող եք տատանվել, ինչ-որ մի բան է ձեզ տանջում, ինչ-որ մտքեր ունեք, սա նաև ընտրություն է, ընտրության առջև կարող է կանգնած լինել, ճանապարհի հետ դա կարող է կապված լինել, օրինակ գնաք ճանապարհ թե ոնց, թե երբ գնաք այդ ճանապարհը, կարող եք վիճել նաև որից է մարդկանց հետ, նաև դա տուն մաքրել է, եթե գալիս են օրինակ ձեր տուն, կարող մտածում եք ինչ հյուրասիրեք, ինչ-որ մարդիկ են գալիս և տուն եք մաքրում, նաև գումար կծախսեք այդ օրը, գումարի մասին կխոսեք, արժեքի մասին կխոսեք, և ինչ-որ իրադարձություններ ունեք, որոնք որ ձեզ հետ կատարվում է յուրաքանչյուր ամիս, միգուցե ձեր սիրելիի հետ է կապված, կարող գումար է փոխանցում, կարող է դուք եք փոխանցում, նաև ինչ-որ մի բան է մեկ ամսվա ընթացքում է, որ տեղի ունեցել կամ ունենում, դա կարող է ավարտվել, նաև ինչ-որ ցիկլային մի բան է, մեկ ամսվա անընդհատ ինչ-որ ամեն ամիս ինչ-որ բաներ կան, կարող է ձեր սիրելիի հետ է դա կապված, ինչ-որ կարող եք հուզվել դրանից նաև այս անգամ, եթե օրինակ գումար էին ձեզ փոխանցում, ոնց որ այս անգամ կարող ավելի շատ է, և հուզվում եք, կամ ինչ-որ մի բան է տեղի ունենալու, գուցե երեխայի սեռն եք իմանալու օրինակ, և հրավերք ունեք այդ օրը որից է առիթի, կամ դուք մարդկանց կհրավիրեք։
Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկների։ Ինչ է սպասվում ձկներին հունվարի 2-ին։ Հարգելի ձկներ, այդ օրը ոչ է առիթի ձեզ կհրավիրեն կամ դուք կարող եք մարդկանց առիթ հրավիրել, ինչ-որ բան է ձեզ հիասթափեցնելու, ինչ-որ մի բան կարող եք տխրել այդ օրը։ Երեխաների հետ կապված դա կարող է լինել, որտեղ այդտեղ նվեր կա, երեխաների առիթ, միգուցե հղիություն, ծննդաբերություն, միգուցե նաև սեռի որոշում։ Նվերն էլ կարող է լինել իրական նվեր, նաև դա օրինակ քաղցրավենիք կամ եւ այլն կարող է ձեր երեխաների հետ կապված ինչ-որ մի բան հրավիրում եք մարդիկ ինչ-որ քաղցրավենիքով են գալիս։ Նաև այդ օրը գումար կծախսեք կամ գումարի մասին կխոսեք, դա եւ նվեր եք գնում եւ գումար էլ կստանաք այդ օրը նաև եւ հանկարծակի լուր ունեք։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում։